Բժիշկ որ ասեց, դուք բալիկի եք սպասում, նենց անսովոր է, որ ոչ գիտեի ուրախանայի, ոչ գիտեի տխրեի, չգիտեմ սենց, նենց ան սպասելի զգացողություններ։ Երկու ամիս առաջ նորածին Մարիայի ճիչը կոտրեց Հովակիմյանների տան լռությունը։ Մարիայի գլխավերևում ժպտում է 19-ամյա եղբայրը, որի կյանքն ընդհատվեց 44-օրյա պատերազմում։ Երևի դա էր Աստծո պարգև, որ մենք մի քիչ կարացանք, այսօր մենք ինչը տանենք։ 41-ամյա կինն առանց արցունքի չի կարող պատմել հերոսացած որդու մասին։ Կարող է ժամերով ներկայացնել 20 տարին այդպես էլ չբոլորած որդուն, նրա նախասիրությունները, սիրած աղջկան։ Ալան հիմա հաճախ է մտածում որդու ընկերուհու ու նաև այն աղջիկների մասին, որոնց սիրելիներն այդպես էլ չվերադարձան։ Պատերազմը շատ ջահելների սիրտ կոտրեց, շատ, շատ երիտասարդ աղջիկներ իրոք սпасելով մնացին։ Մարիան Ալայի երկրորդ դուստրն է, ավակն արդեն ուսանողուհի է։ Ալան ասում է, փոքրիկի ծնունդից հետո բոլորը շտապում են տուն։ Անկեղծանում է, երրորդու զոհվելուց ամիսներ անց հարազատներն ասում էին, թե չպետք է կոտրվի ու նորից Մարիանա զարմանում էր։ Ասում էի, այ, այս մարդիկ ինչ բան են, էլի խոսում, ես ցավը մեր մեջ մեզ ինչ են ասում։ Հիմա արդեն համոզվել է, դստեր չպլանավորված ծնունդը կորստյան ցավը փոքրինչ թեթևացնողն էր։ 44-օրյա պատերազմում որդեգորույս 100-ից ավելի զույգեր կյանքի կարևոր որոշում են կայացրել։ Որդեգորույս 28 կին այս պահին հաշվառված է որպես հղի։ Բժշկուհի Տաթևի Կիրակոսյանի խոսքով յուրատեսակ զգացողությամբ է աշխատում այդ պացիենտների հետ։ Հաշվի առնելով և ստրեսային գործոնը, և տարիքային գործոնը, զինվորների ծնողների հետ աշխատելը ինձ համար կրկնակի մեծ պատասխանատվություն է։ 2021 թվականի հունվարին կառավարության օրենսդրական միակտում փոփոխություն կատարվեց։ Ըստ նոր որոշման պատերազմում զավակ կորցրած ծնողները համարվում են անվճար կամ արտոնյալ պայմաններով վերարտադրողականության օժանդակ տեխնոլոգիաների կիրառմամբ բժշկական սպասարկման շահառուներ։ Ծածկված է ֆինանսապես, ինչպես դեղորայքային բոլոր ծախսերը, անալիզները, վիրահատություններ եւ ինքը արտամարմնային բեղմնավորման պրոցեդուրան։ Այս տարի պետական օգնության հավելյալ փաթեթ ընդունվեց։ Բոլոր կանայք չեն, որ ի վիճակի են 50 տարեկանում գրել հղություն։ Սուրոգատ մայրերի են դիմում, բայց դա շատ թանկ, ուրեմն, ծառայություն է, եւ այս ծառայությունն էլ նույնպես, ուրեմն, ֆինանսապես, ուրեմն, ծածկույթի տակ էլ նել պետք պատվերի և դոնորական ձվաբջիջի։ Պատերազմում զավակ կորցրած ծնողներն, ովքեր երեխա ունենալու ցանկությամբ դիմել են պատկաբերության կենտրոն, մեծամասամբ մարզերից են։ Լուսինե Ենգոյանը Սևանից է։ Դժվար է մի քիչ, այս որոշումը կայացնել շատ դժվար։ Ընդհանուր հայտարարի ենք եկել, որ պիտի շարունակենք։ Մի քանի ամսից Լույս աշխարհ կգա Ջաբրայելում հերոսացած Գևորգ Բաբայանի քույրը, որին կմեծացնեն եղբոր մասին պատմություններով։ Լուսինեն վստահ է, նորածինը ապրելու ուժ կտա ընտանիքին։ Այդպես են մտածում նաև երեխա ունենալու որոշում կայացրած որդեգորույս բոլոր ծնողները։ Հայկ Մագոյան, Հովհաննես Կարապետյան, Ռեգիոն 5+